հայրենադավ խմբավորման առողջապահության բլոկի համար պատասխանատու ենթախմբավորումը շատ պլանավորված, շատ համակարգված զբաղված էր ոչ թե առողջապահությամբ, այ առողջաոչնչացմամբ։ Տարածաշրջանում աշխարհակաղակական որ զարգացումի ժամանակ այդ վտանգը կարող է աղետի վերացվել։ Լավա չասի, բա այս պատերազմում էլ բարոյական հաղթանակ ենք տարել։ Արևմտյան պրոյեկտ, որը ուղղված է փոխել Հայաստանում ըստ կախված Ուկրաինայում զարգացող իրավիճակի, փոխել կամ չփոխել Հայաստանում իշխանությունը, չունենալու այն տրամաբանական ավարտը, որը այդ պլանի ճարտարապետները եւ մասնակիցները սպասում են, չի լինելու դա։ Բարև ձեզ, Իրավունք TV տաղավարում հրընկալել ենք մեկ առողջություն կոալիցիայի ղեկավար Գրիգոր Գրիգորյանի, շնորհակալություն պարոն Գրիգորյան հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերին։ Պարոն Գրիգորյան, նախորդ շաբաթ տեղեկություն հրապարակվեց, ԱՀԿ-ն մասնավորապես զեկույց էր հրապարակել, որտեղ նանդրադարձ կար Հայաստանին եւ մասնավորապես ասված էր, որ Հայաստանը, այսպես ասած, իր թվերում, հա, զոհերի կորոնավիրուսով մահացածների ներառել է նաև զոհվածներին պատերազմի, այս մասին համենայն դեպս ընդդիմադիր հարթակից եղավ տեղեկություն եւ առողջապահության նախարարությունը փորձեց մեղքը բարձել հենց ԱՀԿ-ի վրա, ասելով, որ իրենք են ուրճացրել այդ զեկույցում տվյալները։ Ինչ էի վերջո կատարվում իրականում եւ ով է այս թվերի մեղավորը, որ հանկարծ ստացվեց, որ պատերազմի մեջ զոհերը հայտնվեցին կորոնավիրուսից զոհվածների ցուցակում։ Գիտեք, նախ եւ առաջ պետք է ասեմ, որ թվերի հետ մանիպուլյացիան դա նոր երևույթ չէ, ամենայն դեպս երբ որ 2018-ին մեր երկրի իշխանությունը փոխանցվեց հայրենադավ խմբավորմանը, այդ մանիպուլատիվ մոտեցումը նամանավանդ վարակիչ հիվանդությունների ոլորտում շատ արագ թափ սկսեց հավաքել, եւ դա ոչ միայն մահերի ներվերաբերվում զանազան վարակիչ հիվանդություններից, այդ ժամանակ դեռ կորոնավիրուս չկար, կային այլ հիվանդություններ, այլ նաեւ վերաբերվում էր իմունոկանխարգելմանը, պատվաստմանը, ցավոք այն ինչ մնացել է առողջապահության նախարարությունից երբեմնի, այդ հիմնարկությունը իրեն իրավունք էր վերապահել ցանկացած տեղեկատվություն ներկայացնել եւ մեկնաբանել ըստ այն ցուցումների, որոնք նրանք ստանում էին իրենց, այսպես ասեմ, հովանավորներից կամ նրանցից, ով եղանակ էր թելադրում Հայաստանում, հա, մասնավորապես նույն ԱՀԿ-ն, տարբեր զանազան միջազգային ֆոնդեր եւ կազմակերպություններ։ Այդ ամենի մասին խոսվել է շատ, խոսվել է 18 թվականին, խոսվել է 19 թվականին, խոսվել է 20 թվականին, մինչև պատերազմի սկիզբը, հա, եւ ես ձեզ պետք է նաեւ ասեմ, որ առողջապահության ոլորտի պատասխանատուները առանց որևիցե մի խղճի կամ ամոթի զգացողության բաց էին մոլորեցնում եւ խափում էին մեր բնակչությանը, ու օրինակներից մեկը նա է, որ 2017-ին ԱՀԿ-ի կողմից կատարած գնահատականը մեր առողջապահության համակարգի ներկայացվում էր որպես թարմ գնահատական 2020 թվականին, հա, եւ մի շարք նման մանիպուլատիվ բացի բաց լկտի ստեր, միայն այն ժամանակ, երբ որ ես եւ իմ գործընկերները մենք հրապարակավ խոսեցինք նրա մասին, որ այն բոլոր տվյալները, որը 2020-ին ներկայացնում են կամ 2019-ին ներկայացրել են առողջապահության ոլորտի պատասխանատուները, այդ տվյալները ստացվել են 2017 թվականին, եւ դրանք թարմ տվյալներ չեն ամենևինել։ Նոր փորձեցին կրկին ինչ որ պաշտպանողական դիրքորոշում հայտնեցին։ Ինչ վերաբերում է կոնկրետ ձեր կողմից բարձրացած հարցին, կորոնավիրուսի մահերին, սա իմ ենթադրությունն է, քանի որ իմանալով առողջապահության, այս հայրենադավ խմբավորման առողջապահության համար պատասխանատու ենթախմբավորման ղեկավարության լկտի պահվածքը եւ
իմ համար գոնե դա լկտի պահվածք է եւ բացարձակ անաստված մոտեցումը երկրում մեր բնակչության առողջության եւ բարեկեցությանը, ես կարող եմ ասել, որ ի սկզբանե այդ թվերի ներկայացումը եղել է հայկական կողմից, այսինքն ԱՀԿ-ն երբեք իր հոժարկամքով չէր կարող ներկայացնել Ա ենթախմբում մահերը, Բ ենթախմբի տակ, որովհետև ինչու, օրինակ, պատերազմի մահերը, պատերազմի մեր զոհված տղաների այդ պատերազմից զոհված, պատերազմի ընթացքում զոհված եւ այլն, այդ բոլոր մահերը գումարվել են, բայց օրինակի համար այլ հիվանդություններից ոչ վարակիչ, օրինակի համար չեն գումարվել։ Ինչու է շեշտվում հենց պատերազմական այդ կոնտեքստը, պատերազմի զոհերի կոնտեքստն է շեշտվում եւ ոչ, ասենք, այլ հիվանդությունների, նամանավանդ որ մենք բոլորս ականատես ենք, թե ինչպես են առանց որևիցե մի ախտորոշման բոլորին միանշանակ ով փրշտում էր կամ հազում էր, ասում էին, ահա, կորոնավիրուսը կասկածելի տեստերով դրական տվածներին, դրան էլ շատ եմ անդրադարձել, որքան մարդ մեր մոտ կասկածելի պայմաններում իր մահկանացում կնքեց, զանազան զարմանազան բժշկական հիմնարկներում, բայց այդ ամենը առողջապահության նախարարը բավական հաջողությամբ մարսեց, անգամ զոհերի դիակները, հա, որ այդ ահմկոտ բացահայտումը եղավ, որ պարկերի մեջ են գետնի վրա, դա էլ մարսեց, հիմա կրկին հաջողվելու է մարսել, թե արդեն երբ կեղտոտ սավանը դուրս է եկել, արդեն ԱՀԿ-ի հարթակ այստեղ խնդիրներ է ունենալու եւ վերջո կհասնենք նրան, որ ինչ-որ քրեական գործեր պիտի հարուցվեն նախարարի դեմ։ Գիտեք, ես ձեր փոխարեն չէի շտապի նման բան ասել, առողջապահության նախարարը մարսեց։ Գիտեք, երբ որ առողջապահության նախարարը իր կամ իր առողջական կամ իր կամքով, հա, այսինքն բնական պայմաններում կհեռանա կյանքից, ծերությունից կամ հիվանդությունից, նույնը վերաբերում է շատ նրանց, ում հետ նա համագործակցել է, այս նենք եւ հայրենադավ այս դավադրության շրջանակներում, հա, երբ որ այն նման բան կլինի, երբ որ մարդը իր մահկանացում կընկնի տարեց հասակում բնական մահով կամ այդ ժամանակ կարող են ասել, որ նա մարսել է դա։ Հիմա շատ վաղ է դեռ խոսել նրա մասին, մարսել է դա, չի մարսել եւ այլն։ Դա մեկ։ Երկրորդը ես ձեզ ասեմ, որ ԱՀԿ-ն էլ այդպիսի, այսպես ասեմ, սուրբ կազմակերպություն չէ եւ ԱՀԿ-ն իր գործունեության մեջ գոնե վերջի 4 տարիների ընթացքում թույլ է տվել մի շարք գիտելիքահեն բժշկագիտության եւ գիտության հետ անհամատեղելի հայտարարություններ, մասնավորապես օրինակ դուք հիշում եք, որ ՀՀԿ-ն խորհուրդ էր տվել անդամ երկրների առողջապահության համար պատասխանատուներին բոլոր կլինիկաների ժամանակ, որի ժամանակ նկատվում է, ասենք, սուր շնչարական կամ թոքային հիվանդություն, բոլորը դիագնոզել որպես COVID։ Դա աննախադեպ անթույլատրելի մոտեցում էր, որովհետև գոյություն ունի ախտորոշում, լաբորատոր ախտորոշում, տարբերակիչ, այսինքն դիֆերենցիալ ախտորոշում եւ խորուրդ տարբեր ախտորոշել մի բան, դա բացարձակապես գիտելիքահեն եւ ապացուցողական բժշկության հետ որևիցե մի աղոր չունի։ Դա մանիպուլյացիա է։ Նույն հաջողությամբ կարող են խորուրդ տալ բոլոր թոքային եւ շնչառական հիվանդությունների դեպքերում, ախտորոշել ժանտախտ կամ սիբիրախտ կամ, չգիտեմ, տուբերկուլյոզ, նույն հաջողությամբ, այսինքն խորուրդ ենք տալիս ախտորոշել դա, եւ գիտությունը իրար հետ որևիցե մի աղոր չունեն։ Դա մեկ։ Երկրորդը, ԱՀԿ-ն ինքը արդեն լինելով եւ դարձած լինելով խամաճիկ համաշխարհային որոշ ուժերի ձեռքում, շատ ժամանակ ինքը հակասում էր ինքն իրեն, այսինքն դուք կարող եք մի շաբաթվա ընթացքում իրար տրամաչափորեն հակասող հայտարարություններ նկատել ԱՀԿ-ի պատասխանատուների կողմից, հա։ ԱՀԿ-ում եղան շատ կասկածելի մահեր, հա,
հենց այս կորոնավիրուս կոչվածի հետ կապված, հա, շատ մարդիկ հանգարծակի կյանքից հեռացան, ու լեգենդը պատմում է, ինչպես հեռացան, ասենք, մեկը ընթրիքի ժամանակ հեղտվեց, իր ընթրիքով մյուսը, չգիտեմ, հանկարծամահ եղավ եւ այլն, բայց այդ մարդիկ բոլորը բանալի դերեր էին զբաղեցնում ԱՀԿ-ում եւ շատ ժամանակ դեմ էին արտահայտվում այդ բոլոր գործողություններին, որոշները փորձում էին նաև լույս սփռել դրա վրա, ու դա դնենք մի կողմ, դա իրենց ներքին գործն է, բայց պետք է ասեմ, որ նույն ԱՀԿ-ն էլ որոշ հարցերում նաև մոլորեցրել է անդամ երկրների ղեկավարությանը, իսկ քանի որ մեր երկրի առողջապահության համար պատասխանատուները այս վերջի 4 տարվա աշխատում էին լինել ավելի կաթողիկ, քան թե Հռոմի Պապը, այսինքն ԱՀԿ-ի բերնից հլը մի բան դուրս չեկած, արդեն մեր մոտ փորձում էին դա իրականացնել, հա, ես ամենաթարմ օրինակը ասեմ, որ ԱՀԿ-ն, չեմ ուզում հիմա ասեմ, որ հիվանդության անունը տվեց, որ COVID-ի ժամանակ նման հիվանդության, համանավանդ փոքրահասակ երեխաների շրջանում նման հիվանդության ինչ-որ նշաններ են նկատում, ու հանկարծակի մի օր հետո այդ հիվանդությունը, հենց հայտարարությունից մեկ օր հետո մեր մոտ հայտարարին, որ մեր մոտ դիագնոզել են այդ հիվանդությունը, այն դեպքում, որ դա ծայրահեղ հազվադեպ հանդիպող հիվանդություն է, շատ հազվադեպ։ Այնքան հանկարծակի էլ կորոնավիրուսը վերացավ մեր իրականությունից, ինչի մասին է սա վկայում, եթե ըստ անհրաժեշտության պետք լինի կրկին գլուխ կբարձրացնի, այսպես ասած չակերտավոր, թե ուղղակի անցավ եւ գնաց։ Գիտեք, ես 2020 թվականի մարտին, եւս մարտին իմ հարցազրույցներից մեկում ասացի, որ Երրորդ համաշխարհային պատերազմը սկսվել է եւ դրա զենքը կենսաբանական զենքն է։ Սա շարունակական process է լինելու, որովհետեւ այն, ինչը տեղի ունեցավ այսպես կոչված COVID-ի հետ, ես դա կորոնավիրուս է չեմ կարող անվանել, այլ պայմանական ասենք COVID, ինչպես իրանք են անդրել, հա։ Այն պայմաններում, երբ որ աշխարհում բժշկական փորձարկումները դեֆակտո դուրս են եկել վերահսկողության տակից եւ որոշ երկրներ այդ չարաշահում են այդ ոլորտում կատարում մի շարք գործողություններ, որոնք կենսաբանական զենքի մասին կոնվենցիայով համարվում են արգելված եւ անթույլատրելի, դա այլևս փաստ է։ Դրա մասին այսօր միայն նաիվ կամ ոլորտից ոչ տեղյակ մարդը կարող է հակառակը փորձել ապացուցել, հա։ Եվ ուրեմն ելնելով այդ ամենից, նաև ելնելով այս Ուկրաինայում վերջերս Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի կողմից հայտնաբերված փաստերից, մենք կարող ենք այսօր փաստել, որ ոչինչ չի բացառվում։ Իդեպ դուք անդրադարձաք Պաշտպանության նախարարության, հա, Ռուսաստանի հայտարարություններին, նրանք մասնավորապես ասում են, որ կորոնավիրուսի դեմ պատվաստանյութ արտադրող Pfizer եւ Moderna ընկերությունները ներգրաված են եղել Ուկրաինայում ԱՄՆ ռազմական կենսաբանական գործունեության մեջ։ Մենք ունենք վստահություն, որ այդ նույն ընկերությունների կողմից Հայաստան, այսպես ասած, հասած դեղորայքը եւս չի ծառայել, էլի, հա, կենսաբանական գործունեության համար։ Իդեք, այնինչ որ հայտարարել է Ռուսաստանի Դաշնության գլխավոր շտաբը, դա ընդամենը մեկ մասն է, այսօր ես ձեզ ասեմ, որ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարի տեղակալ Ռյաբկովը այսօր հայտարարեց, որ արդեն փաթեթը պատրաստ է, ամբողջ փաթեթը կապված Ուկրաինայում ԱՄՆ-ի բժշկական գործունեության հետ, եւ նրանք մակում պահանջելու են անաչառ հետաքննություն, այսօր Ռյաբկովը հայտարարեց, հա։ Ինչ վերաբերում է ձեր կողմից նշած ընկերություններին, ուրեմն ոչ միայն այդ ընկերությունները, 2019-ին ես Սպուտնիկ Արմենիայի լրատվականի տաղավարում ասուլիս եմ տվել, որի վաղ մանրակրկիտ տեղեկացրել եմ մեր բնակչությանը, թե ինչ է կատարվում կենսաբանական եւ բժշկակենսաբանական ոլորտներում, մասնավորապես վարակիչ հիվանդությունների հետ կապված։ Ես տեղեկացրել եմ նաեւ, որ այն ժամանակ առողջապահության նախարարի բասկաթորը խայտարակող մի էակ կար, որը կնքել է պայմանագիր եւ հրավիրել է մեր երկիր Gilead ընկերությունը, այն նույն Gilead ընկերությունը, որին
մեր գործընկեր պետության Ռուսաստանի Դաշնության գլխավոր շտաբը բացեի բաց մեղադրել էր Վրաստանում բանտարկյալների վրա կենսաբանական փորձեր կատարելու մեջ, որի հետևանքով մահացել են 70-ից ավել մարդ, եթե չասեմ մոտ 300, հա։ Դա ես դրա մասին տեղյակ եմ պահել, տեղեկացրել եմ, խոսել եմ բացեի բաց, ներկայացրել եմ փաստաթղթեր, նաև տեղեկացրել եմ, որ այդ նույն ծրագրի շրջանակներում այդ նույն ընկերությանը հրավիրել են Հայաստան, այդ նույն ընկերության հետ պայմանագիր են կապել, որ այդ նույն ծրագիրը իրականացնեն Հայաստանում։ Մեր քրեակատարողական հիմնարկներն ընդ որում ներառված են այդ ծրագրի մեջ, հա, հեպատիտ C-ի անվան տակ, հա։ Դա որևիցե մի արձագանք չստացա ոչ պատկան մարմինների կողմից, ոչ ինչ-որ հետաքննություն կատարվեց, ասեմ ավելին, ՄԵԿ-ի առողջություն կոալիցիան նույնիսկ իր միջոցներով հետաքննություն է անցկացրել անկախ լրագրողների օգնությամբ եւ հանրությանը ներկայացրել է աղաղակող փաստեր առ այն, որ երկրում կիրառվել է չաշխատող նույնականացման կոդով պատվաստանյութ, ընդ որում կիրառվել է մանկիկ երեխաների, մինչեւ 6 տարեկան երեխաների վրա կրկին լռություններ, այսինքն այս ամենը վկայում է նրա մասին, որ մեր երկրում իշխանությունը բռնազավթած հայրենադավ խմբավորման առողջապահության բլոկի համար պատասխանատու ենթախմբավորումը շատ պլանավորված, շատ համակարգված զբաղված էր ոչ թե առողջապահությամբ, այլ առողջաոչնչացմամբ մեր երկրում, հա, ես կարող եմ այդ հետևությանը գալ, այդ հետևությունը անել այդ ամենից, եւ ինչ վերաբերում է, ինչպես դուք ասեցիք, այդ Ռուսաստանի Դաշնության այս վերջի հայտարարություններին, ես ես պետք է ասեմ, որ այն իրավիճակը, որը Հայաստանում է տիրում այդ ոլորտում, ինձ թվում է շատ քիչ է տարբերվում, կամ վտանգը շատ քիչ է տարբերվում այն վտանգից, որը կար Ուկրաինայում, ու կա Ուկրաինայում։ Պարզապես Հայաստանում դրա մասին խուսափում են խոսել, որում խուսափում են խոսել, թե իշխանությունները, որոնք ակնհայտորեն կատարում են մեր թշնամի երկրների պատվերները եւ շարժվում են այդ ուղությամբ, թշնամիների այդ մերձեցման ուղությամբ, եւ իրենց ընդդիմություն համարող խուսափում է խոսել նաեւ իրենց ընդդիմադիր համարող քաղաքական ուժերը, միայն իրենց թվում է միայն իրենց հայտնի պատճառներով, բայց գոնե իմ համար պատճառները ակնհայտ են, թե ինչու ենք նրանք լռում։ Եվս հայտարարության եւս մեկ դրվագ եմ ուզում անդրադառնալ, նույն Ռուսաստանի պաշտպանության նախարարությունն ասում է, որ Մարիուպոլ քաղաքը ԱՄՆ-ն օգտագործել է որպես խոլերայի հարուցիչի հավաքման տարածաշրջանային կենտրոն։ Այստեղից մեզ վտանգ սպառնում է, թե ոչ, եւ արդյոք ինչ որ մի, այսպես ասած, հարուցիչի հավաքման տեղել Հայաստանը չի դարձել։ Ես չեմ կարող պնդել, որ Հայաստանը չի դարձել կամ դարձել է ինչ-որ մի հարուցիչի հավաքագրման կենտրոն տարածաշրջանային, բայց ես կարող եմ ասել, որ ի սկզբանե այս ծրագիրը, երբ որ սկսվեց այսպես կոչված կենսաբանական ռիսկերի նվազեցման ծրագիրը, տարածաշրջանային կենտրոնը, որտեղ հավաքագրվում էին բոլոր հարուցիչները, գտնվում էր Վրաստանում, այդ տխրահարճակ Լուգարի կենտրոնն էր, որտեղ կարողությունները շատ ավելի լայն էին, քան ասենք Հայաստանի հիվանդությունների վերահսկողության եւ կանխարգելման կենտրոն ՊՈԱԿ-ում։ Ինչ վերաբերում է վտանգին, ապա ես կարող եմ ասել, որ վտանգը կա, դա անթակույց վտանգ է ու մեծ վտանգ է, ու մենք չգիտենք տարածաշրջանում աշխարհակաղակական որ զարգացումի ժամանակ այդ վտանգը կարող է աղետի վերածվել։ Ուկրաինան այսօր թեև բավականին հեռու է գտնվում Հայաստանից, եթե համեմատենք Վրաստանի հետ, բայց հաշվի առնելով բաց երկնքի այսպես կոչված պայմանագիրը Հայաստանի եւ ԱՄՆ-ի միջեւ, մենք չենք կարող բացառել, որ ցանկացած հարուցիչ կարող է բերվել, ներմուծվել Հայաստանի Հանրապետության տարածք, եւ նույնիսկ մեր սահմանապանները ըստ այդ պայմանագրի իրավունք չունեն ստուգել, թե ինչ է արգխում։ Պարոն Գրիգորյան, բայց դա նամանավանդ, եթե այդ արգը գտնվում է
ԱՄՆ դիվանագետի ձեռքում։ Նրանք պարզապես իրավունք չունեն նույնիսկ ստուգել դա։ Բայց հայ-ռուսական դիվանագիտության 30-ամյակին նվիրված 30 կետից բաղկացած, այսպես ասած, պայմանագրում հատուկ առանձին կետ կար, որ այդ բիոլոգոլաբորատորիաների հարցում պետք է հետևողական միասնական աշխատանք իրականացվի։ Հաջողվելու է այս կետը շրջանցել եւ լռության մատնել, հա, իշխանությանը։ Տեսեք, երբ որ Ուկրաինայում իշխանության եկավ Յանուկովիչը, որը դիտվում էր որպես կոնսենսուսային ղեկավար, թե արևմուտքի համար եւ թե Ռուսաստանի համար, շատ հետաքրքիր իրավիճակ ստեղծվեց Ռուսաստանի ներկայացրած հետախուզության, հակահետախուզության ներկայացրած տվյալների հիման վրա։ Յանուկովիչին համոզեցին եւ բացատրեցին, թե ինչ վտանգ է իրենից ներկայացնում ԱՄՆ կենսաբանական ռիսկերի նվազեցման ծրագիրը այն ժամանակվա վարչապետ, այդ չեմ սխալվում, Ազարով, թե փող վարչապետը, չեմ հիշում հիմա, կառավարական նիստեր քննարկում էր եւ այլն, որի 2013 թվականի դեկտեմբերի մասին է խոսքը, դեկտեմբեր-հունվար այդ ժամանակահատվածի կառավարական նիստեր, որը նաև ցուցադրում էին հեռուստացույցի տարբեր ալիքներով, որի ժամանակ որոշում կայացվեց սառեցնել ԱՄՆ կենսաբանական ծրագրի, այդ կենսաբանական ռիսկերի նվազեցման ծրագրի իրագործումը Ուկրաինայում եւ նաեւ բացառել լաբորատորիաների վերազինումը ԱՄՆ ստանդարտներով, որը ակնհայտորեն պետք է ծառայեր ԱՄՆ շահերին, հա, ոչ թե ուկրաինական, դա արդեն եւս դա դրա ապացույցներն է, արդեն նշмарվում էին։ Եվ ուղղակի որոշակի ժամանակ անց սկսվեց այսպես կոչված տխրահարճակ մայդանը, փետրվարին սկսվեց։ Միանգամից, երբ որ ԱՄՆ գործընկերները հասկացան, որ այդ ծրագիրը կարող է կասեցվի, իսկ նրանք շատ զգայուն են այդ ծրագրի վերաբերյալ, շատ զգայուն են, որովհետև ասել եմ 2013 թվականից ասել եմ եւ առ այսօր կրկնում եմ, որ ԱՄՆ կենսաբանական ռիսկերի նվազեցման ծրագրի շրջանակներում ստեղծված միավորները, դրանք լոկ առողջապահական, կենդանաբուժական կամ բժշկական միավորներ չեն, դրանք ցանկացած երկրում գաղութացման նշան են հանդիսանում, քանի որ դրանք դանդաղեցված ռումբեր են։ Մեր երկրում այդ դանդաղեցված ռումբը եւ գաղութացման կնիքը դրվեց 2008 թվականին, երբ որ ստորագրվեց այդ ծրագրին մասնակցելու Հայաստան ԱՄՆ փոխհամաձայնագիրը, հա։ Հիմա տեսեք, դուք վկայակոչեցիք Հայաստան-Ռուսաստան պայմանագիրը, որի թերևս այդ 30 կետից ընդամենը 2 կետ էր ռուսական կողմը կասկածի տակ դրի, արդյոք Հայաստանը կկարողանա կատարել, թե ոչ, որից մեկը ձեր կողմից նշված կենսաբանական, այսպես կոչված ժողովրդական լեզվով ասած, կենսաբանական լաբորատորիաներն են։ Եթե դուք հետագծեք, երբ ստորագրվեց այդ պայմանագիրը եւ սկսվեց մեր մոտ այսպես կոչված փողոցային պայքարը, դուք եւս շատ հետաքրքիր կգտնեք, նույնիսկ Սուրբ Զատիկի օրը հաշվի չառնվեց, ամսի 17 ապրիլի, եթե դուք հիշում եք, երբ որ անդիմադիր խմբակցության ներկայացուցիչը արդեն դուրս եկավ փողոց, հայտարարեց եւ այլն եւ այլն։ Ես իմ մասնագիտական փորձը եւ գիտելիքները ինձ թույլ են տալիս չհավատալ զուգատիպությունների եւ նամանավանդ, երբ որ հարցը վերաբերվում է աշխարհակաղակական այս բարդ իրավիճակին, ես դրա մեջ զուգահեռներ եմ տենում եւ փոխկապակցվածություն։ Դուք 2018 թվականի հենց սկզբից թեմայիք այս իշխանությանը, այդ մասին բարձրաձայնել եք բազմիցս, ի վերջո ինչու դուք Ֆրանսիայի հրապարակում չեք եւ այսպես ասած պայքարի կիզակետում չեք, երբ հնարավոր բոլոր հարավակներին բավականին ակտիվ մասնակցություն ունեցել եք, հա, այս վերջին 4 տարիների ընթացքում։ Գիտեք, հարգելի Արանդ, ես 2018-ի սկզբում դեռ չգիտեի
այս աղետի մասին, հա, ես երկրից դուրս էի աշխատում, ես երկիր եկել եմ ապրիլի 29-ին եւ գիտեք հերվից ես այդ ժամանակ Մոնղոլիայում էի աշխատում որպես փորձագետ, հերվից շատ անհասկանալի իմ համար իրավիճակ էր, որովհետև ինձ շատ հարազատ մոտիկ մարդիկ կեսը մի բան էին ասում, կեսը ուրիշ բան էին ասում, թեև այդ ամենի միասին իմ համար զարմանալի էր, որ իշխանության բուրգին փաստացի բերվեց Նիկոլ Փաշինյանը։ Գիտեք, Նիկոլ Փաշինյանի այդ կերպարը, եթե դուք դրանից մեկ ամիս առաջ 100 հոգու փողոցում հարցում անցկացնեիք, 100-ից 99-ը միգուցե, ну, 99-ը չասեմ, 50-ը իր մասին կբնութագրեին ուշունցով, մյուս 50-ը քմծի ծաղով եւ հեգնանքով, գրեթե չէր գտնվի որևիցե մեկը, որը դրական արձագանք, դրական ձեր նկարագրեր, հա, այդ տեյակին։ Իմ համար շատ զարմանալի էր, դա այլ բան է օգտագործել նրան որպես DJ փողոցային այդ բաների հաշվի առնելով նրա ձայնային առանձնահատկությունները, երեսի ճղածիկության եւ միմիկայի առանձնահատկությունները, հասկանում եք, ասենք օգտագործել DJ-ի որպես DJ-ի մեկ բան է, ինչպես դա անում էր, ասենք, առաջին նախագահան, իսկ բերել պետության գործադիր իշխանության բուրգի գլխին, դա լրիվ այլ բան է։ Որ ճիշտն ասեմ, ես էլ մեր բազմահազար համակարգացիների նման, ճիշտն ասած, փորձեցի հավատալ, որ միգուցե սա ինչ-որ կատարվում է, սա ինչ-որ մի դրական բան կբերի, նամանավանդ որ շատ պոպուլիստական այդ հայտարարություններին ես չեմ հավատում, բայց դե այդ բոլոր այս դրական դրամադրվածությունը ես երևի երկիրը վերջին անգամ նման երջանիկ վիճակում մարդկանց փողոցում չէի տեսել, այդ ամենը պոզիտիվ էր ներշնչում եւ նույնիսկ այն բոլոր կասկածները, որ ներքուստ ինձ ուտում էին, այսպես ասեմ, այդ պոզիտիվը ոնց որ դուրս մղեր այդ կասկածները, թեև կրկին այդ կասկածները մնացին։ Եվ հունիսին երևի մեկ ամիս անցավ ընդամենը, ինձ մեկ ամիս էր պետք, որ տեղում հասկանալ այ բնությունը այս ամբողջ դավադրության եւ պետական դավաճանության համանդրական կարգի տապալման, այդ ամբողջի ճարտարապետությունը ինձ մեկ ամիս էր պետք հասկանալ, այդ ամբողջ այդ, այսպես ասեմ, մեկ ամսից ավել երևի, ու սուրճ ասեմ, երկու ամիս, հա, թող լինի երկու ամիս, այս ամբողջ այդ խաոսի մեջ, որ ոչ մեկին չէր լսում, կարծիքներ հաշվի չէին առնվում, երկիրը վերածվել էր ինչ-որ մատ լավ մուլտ կա, չգիտեմ տեսել եք թե չէ, Նիզնայկա նա լունի է, այ դրա մեջ կա մի հատ հատված Օստրով Դուրակով, այ երկիրը վերածվել էր այդ իշխանապահության այդ առաջի 6 ամսվա ընթացքում, վերածվել էր Օստրով Դուրակովի, այսինքն մարդիկ բոլորը ժպտեր էս, ուրախ, ոչ մի բան, ոչ մի փաստարկ, ոչինչ չէին լսում։ Եվ դրանից հետո արդեն ես չպետք է ասեմ, ինձ թվում է ձեր հեռուստադիտողներն է, դուք գիտեք ինչ տեղի ունեցավ, մենք ոչ մեկս երկրից, այսպես ասեմ, չենք բացակայել կամ տեղյակին եղել ինչ եղել, չբացատրեմը։ Ինչ վերաբերում է իմ դիրքորոշմանը եւ իմ մասնակցությանը, մեկ անգամ եւս ուզում եմ շեշտեմ, որ որպեսզի որևիցե մեկի մոտ ծակեն ինչ-որ բարմեր մտահղացումներ, կասկածներ եւ այլն, նախ եւ առաջ պետք է ասեմ, որ ես իմ կյանքում երբեք չեմ ծառայել անձերի կամ ինչ-որ խմբավորումների, քաղաքական, ոչ քաղաքական, բայց անուններ չեն էլ տալիս, պարոնգրի, ծառայել եմ իմ ասուն ու իմ հայրենիքին, դա մեկ, ու առ այսօր կապված չեմ որևիցե մի քաղաքական կուսակցության, քաղաքական շարժման, խմբավորման, ոնց ուզում եք դա անվանեք, պլատֆորմ,
չգիտեմ, միություն, տարբեր անուններ են տալի, որևիցե մեկի հետ կապված չեմ, որովհետև ի սկզբանե դեմ եմ թե Հայաստանում կուսակցությունների գոյությանը, թե մեր ժողովրդի պարակտման ըստ գաղափարների ելնելով տարբեր տեսակի հոսանքներից, պլատֆորմներից եւ այլն, որովհետեւ բոլոր այդ հոսանքները չեն հանդիսանում անկախ հոսանքներ, բոլորը ինչ որ մեկի կամակատարն են ըստ իս, բայց հարթակից այլ բան են ասում, հա, ասում են դրոշները վայր ենք դրել կուսակցական, հիմա բոլորս միասին պետք է պայքարենք եւ ստեղ 250 այսպես ասած պրոֆեսիոնալներ ենք վերելու, որոնք չեն լինելու այս կամ այն քաղաքական ներկայացուցիչներ։ Թույլ տվեք ես մի հատ վերջացնեմ, հետո կանցնեմ այդ ձեր երկրորդ մասին, հա։ Ես չեմ ուզում որևիցե մի կուսակցությանը վիրավորել կամ դա իմ սուբյեկտիվ միգուցե կարծիքն է, անձնական, հա, որ հայերը իրավունք չունեն ունենալ կուսակցություն։ Մենք շատ քիչ ենք կուսակցություն ունենալու համար։ Մեզ շատ մեծ բան է միավորում։ Մեր ուժը մեր միասնության մեջ, իսկ մեր միասնությունը ընդամենը մի բանի մեջ է՝ մեր հավատքի առաստված Հիսուս Քրիստոս։ Այսինքն այլ մոտեցումներ, այսինքն, չգիտեմ, տարբեր ուղություններ կան, տարբեր հոսանքներ կան։ Հիմա ինչ վերաբերում է դիրքորոշմանը, ինչպես է նաև նշեցի արդեն, այս շարժումը սկիզբ առավ Սուրբ Զատկի օրը, տարբեր պատճառաբանություններ բերեցին, ինչու եւ այլն, բայց մարդ կա ընդունեց, ես դա չընդունեցի եւ այլն, ամեն մեկը իրավունք ունի որոշումը կայացնել։ Եվ զուգահեռները Ռուսաստան-Հայաստան 30 կետից բաղկացած պայմանագրի ստորագրությունը եւ այս շարժումը ես պատահական չեմ դիտում, հա։ Իմ համար գոնե ակնհայտ է, որ ես դրա մասին բազմիցս խոսել եմ, որ այս հայրենադավ խմբավորման պարագլուխը նա երբեք չի եղել եւ չի լինի քաղաքական գործիչ, պետականի մասին չեմ խոսում, քաղաքական որպես քաղաքականության ներկայացիչ նա չի եղել, նա եղել է միշտ քաղաքական ավանտյուրիստ, անսկզբունքային քաղաքական ավանտյուրիստ, պատրաստ ցանկացած պիղծ նենք հանցագործության հանուն սեփական շահի եւ ընդդեմ երաշխիքների, անվտանգության երաշխիքների։ Ուրեմն այսօր, քանի որ նա կատարել է արդեն իր վրա դրած սև հայրենադավ գործի հարյուրի բաժինը արդեն կատարված է եւ նա չի կարող այդ գործը այլևս ավարտի հասցնել, որովհետեւ ռուսական ազդեցությունը բավականին ուժեղացել է մեր տարածաշրջանում Արցախյան երկրորդ ճակատամարտից հետո, հա։ Նրա համար խնդիր չկա, նրան իշխանության բերեցին 2018 թվականին բարձրագույն, դա իմ կարծիքն է նորից, երկրի ղեկավար իշխող ուժի հովանավորության բարձրագույն մակարդակի վրա նա բերեցին իշխանության եւ այսօր նա արդեն կատարել են պրոգրամը մինիմում, այսպես ասած, ինչ պետք է նա աներ, դա Արցախի ազատագրված մեր Արցախի հանձնումն էր, նա դա վերջացներ 100%-ով, այսինքն ոչ թե 75%-ը կհանձներ, այլ 100%-ը կհանձներ, եթե վերջի պահին չխառնվեր Ռուսաստանի Դաշնությունը։ Տեսակ, որ այն ժամանակ նախագահի պաշտոնը զբաղեցնող Արմեն Սարգսյանը լքեց իր պաշտոնը, դա թեևս ցույցիչ էր, որ այլևս անելու բան չկա, պրոգրամը մինիմումը կատարված է, հիմա այնտեղ կանգնած են ռսները, վերջ, որշի բան անել չի լինել։ Նա եկավ, նա իր աշխատանքը կատարեց, նա գնաց։ Հիմա, քանի որ մեր երկրում, դուք որ ասում եք, նրանք ասում են վերկուսակցական է եւ այլն, համաձայն չեմ եւ չեմ վստահում, բացատրեմ ինչու։ Մեր երկրում քաղաքականությունը վերածվել է լգտի ստելու արվեստի։ Շատ տեղերում են ստում քաղաքականության մեջ, հա, բայց
լկտի ստելը, համառորեն լկտի ստելը, դա կարելի ասել հայքում, այսինքն Հայաստանի երրորդ հանրապետության ներքին քաղաքականության մթնոլորտն է, հա։ Ոչ, այս պայքարը հենց դրա համար է, ասում են, մենք գալիս ենք իշխանության, վերջ տալու ստի եւ պոպուլիզմի իշխանությանը։ Ես ես ընդամենը մեկ օրինակ բերեմ։ Տեսեք, մեր մոտ ձևավորվել է մեր ազգին, մեր ժողովրդին, մեր բնակչությանը լկտի խափելու մի մշակույթ։ Օրինակ, տեսեք, երբ որ մենք խոսում ենք, հա, մեր մոտ բավականին շատ խոսքեր արժեզրկվեցին, շատ մեր համար սակրալ, ես դրա մասին գրել էի Facebook-ում վերջին օրերին, սակրալ նշանակություն ունեցող խոսքերի նշանակությունը մեր մոտ արժեզրկվեց, հասկանում եք, 90-ականներին, երբ որ մեր հայրենատեր տղաները հող էին ազատագրում, նրանք կյանքի գնով գնում էին առաջ եւ հող էին ազատագրում, հայկական հողը, հայկական պատմական հողն էին ազատագրում, նրանք գնում էին դրան, որովհետեւ նրանք գիտեն հանուն ինչ են իրենց կյանքն ու առողջությունը զոհաբերում, նրանք զոհաբերում էին կյանքն ու առողջությունը հանուն հայկական հողի ազատագրման, որպեսզի ժառանգներին եւ մյուս սերնդին թողնեն ավելի մեծ Հայաստան, ավելի բարեկեցիկ Հայաստան։ Նրանց ոչ ոք չէր ասել, որ տղերք, գիտեք, այս հողը, որի համար դուք այսօր կռվում եք եւ զոհվում եք, այդ հողը ձեր հայրենիքը չէ, դա հայկական հող չէ, դա դուք ընդամենը այդ հողը ազատագրում եք, որպեսզի այդ հողը վաղը մյուս օրը մենք օգտագործենք որպես քաղաքական առևտրի սուբյեկտ, օբյեկտ, հա։ Նրանց ոչ մեկ դրա մասին չէր ասել, նրանց իհարկե հայրենիքն է, ու դա այդպես էր, դա այդպես էր, այդ հողը մեր հայրենիքն է, մեր պատմական հայրենիքն է։ Այդտեղից սկսվեց այդ դիսկուրսը, հա, ազատագրված տարածքներ անվտանգության գոտի, թե քաղաքական առևտրի գոտի, սկսվեց արժեզերկումը, դրանից հետո շատ շատ բաներ կատարվեցին, դրանից հետո եղան անթույլատրելի բաներ, հա, եղավ ֆուտբոլային դիվանագիտություն, որի շրջանակներում իմ կարծիքով կատարվեց մի անթույլատրելի բան, այսինքն Եղեռնի հուշահամալրի լույսերը անջատվեցին, ի վերջո գրողի ծոցն ուղարկվեցին, պարոն Գրիգորյան, հիմա ունենք այն, ինչ ունենք։ Հարցը գրողի ծոցը ուղարկելը չէ, ես խոսում եմ արժեզրկումից։ Արձանագրությունները գրողի ծոցը ուղարկեցին, թե վերջում մեր երկրի ղեկավարությունը ապտակեց Թուրքիայի երկրի ղեկավարությանը, դա այլ հարց է։ Ես խոսում եմ հայերի համար սակրալ նշանակություն ունեցող բաների մասին, այսինքն իհարկե հնարավոր է, որ էլեկտրականության խափանման պատճառով անջատվեին լույսերը, հա, բայց ես չեմ հավատում, որ դա պետք է լիներ հենց այն ժամանակ, երբ որ Հայաստանում վայրեջք էր կատարում Թուրքիայի նախագահը։ Ես չեմ համարում, որ ճիշտ էր Արարատ լեռան պատկերը մեր ֆուտբոլային հավաքականի զինանշանից անելը։ Ես չեմ համարում, չեմ համարել եւ չեմ համարում, որ 2016 թվականի քարորյա պատերազմում Հայաստանը տարել է հաղթանակ։ Դուք հասկանում եք, այդ իշխող ռեժիմի սազանդար ԶԼՄ-ները, որոնք ներկայացնում էին, որ որպես հաղթանակ մենք հաղթեցինք 2016-ի պատերազմում, ես ուղղակի ուզում եմ հասկանամ, էլի, ցույց տվեք ինձ պատմության մեջ մի պատերազմ, որում մի կողմը կորցնում է հող եւ հրճակվում է հաղթած կողմ, ցույց տվեք ինձ, գոնե մեկ օրինակ։ 800 հեկտարը նկատի ունեք Ժիրայրյանի, այսպես ասած, դրոշակ սարքած Ժիրայր, ես նման էակների ասացը նկատի չունեմ, ես հիմնվում եմ նրա վրա, ինչ ես լսել եմ Հանրապետության այդ ժամանակվա ղեկավարի շրթերից, որ այո, հող է, մենք հող ենք կորցրել, ոնց կարելի է հող կորցնել եւ հայտարարել կողմը հաղթած, այլ բան է, որ մենք կարող ենք ասել, մենք չպարտվեցինք այդ ժամանակ, բայց մենք ոչ էլ հաղթեցինք, որովհետեւ 10 մարտական դիրքից ավել, չասեմ 20, որ հիմա է չասեք, որ ցիտում եմ, ասեմ 26 Բաբայանին, չասեմ 21,
10 դիրքից մարտական դիրքից ավել կողցրած կողմը կարող է հայտարարել, որ ինքը պատերազմ է հաղթել։ Ու իմ համար շատ մեծ հարց է, որ ասում են, որ Ալիևը լացակումած վազել է Մոսկվային, խնդրել է, որպեսզի դա թալիսն են պատերազմ։ Ալիևն ինքներս փակ դռների հետևում ինձ ստիպում են, ինքը ասում էր, որ իրեն ստիպում են, բայց ինքը չասեց, որ ինքը խնդրել է հրադադար։ Եկեք չխառնենք եւ չնենգափոխենք այն, ինչ որ ասել է այդ մեր հարևան չարորակ նորագոյացության ղեկավարը, պետական նորագոյացության ղեկավարը։ Եվ մեր մոտ տարիներ շարունակ այս ժամանակ Լուսահոգի Արկադի Տեր Թադևոսյան, Արկադի Իվանովիչ կոմանդոսը իրան ոչ ոք չլսեց։ Նա իր հրապարակային ելույթում ասեց, այսօրվա պես հիշում եմ, «Էտը ռազվետկա բոյեմ»։ Նրանց պետք էր իմանալ մեր մոբիլիզացիոն ռեսուրսը, արագությունը, տեղակա առհասարակ ինչպես ենք մենք գործում։ Այդ մարդը քանի անգամ կրկնեց, «Էտը բլա ռազվետկա բոյեմ»։ Հետո ինչ ձև, ինչ ճանապարհով նրան լրացրեցին, ես չգիտեմ, բայց ես այդ հաղորդումը նայել եմ, երբ որ նա ասաց, «Մենք պետք է պատրաստվենք պատերազմի»։ Երկրորդ պատերազմը ինքը ասեց «Նեզագարանի»։ Էտա ռազվետկա բոյեմ։ Դա իր խոսքերն են, ես իրեն եմ ցիտում։ Իսկ նա փորձված, նա մարտական գեներալ է, նա ոչ թե կաբինետային այսպիսի փորով գեներալ է, որը կյանքում մարտական արդեն չի հիշում, երբ է նա մարտի դաշտում եղել։ Նա մարտական գեներալ էր։ Նա Շուշի ազատագրող գեներալ էր։ Նրան ոչ մեկ չլսեց։ Դրա փոխարեն մենք սկսեցինք գոռալ, բղավել, այո, մենք հաղթել, ավել ասեմ։ Երբ որ դուք նոր ասում եք, ինչ որ մեկը դրոշակ է սարքել, հա, ասես դրոշակի հարց է չի, երբ որ դու կորցնում ես հող, դու կորցնում ես մարտական դիրք, դու 100 տղա, եթե ոչ ավել, իրենց կյանքը դրեցին այդ հողի համար, հա, պաշտպանելով այդ հողը, այդ հողը հայկական հող է, սրբություն է։ Եվ հետո հայտարարել, որ այդ հողը ռազմավարական եւ մարտավարական նշանակություն չուներ, դա իմ ասելը նորից կրկնում եմ, իմ կարծիքով դա անբարոյականություն է։ Այսինքն մեր տղաները չեն կռվել նշանակություն չունեցող հողի համար։ Ամեն թիզը այդ հողի գոնե մեր համար նշանակություն ունի, եթե ոմանց համար չունի, մեր համար ունի։ Անգլիան, բայց ակտուալ է հիմա խոսել այդ մասին, երբ այսօր արդեն 70%-ը չկա 2020-ին պատերազմի։ Ուրեմն ես որպես համաճարակաբան ես պետք է ասեմ, որ ցանկացած հիվանդության դեմ պայքարը, հարակից հիվանդության դեմ, եթե դու չգտնես այդ հիվանդության օջախը, սկզբնակում դրա արմատները, դու չես կարող դրա դեմ պայքարել, այլապես դու միշտ պայքարելու ես այդ հիվանդության հետևանքների դեմ։ Դու պետք է վերացնես օջախը։ Երբ որ դու կորցնում ես հող եւ ասում ես մենք հաղթել ենք, լավա չասի, բա այս պատերազմում էլ բարոյական հաղթանակ ենք տարել։ Բա խոս կա ժողովրդական, ասում են ձու գողացողը ձիե կգողանա։ Այդ դա իրավունք տվեց այս հայրենադավերին լկտիաբար ասել, դե հոմ լճի 30%-ի համար պատերազմ չենք սկսելու։ Գագաթներում են պետք, ամենտեղ ձունա, երբ մեզ պետք են այդ գագաթները, լկտիաբար հանձնել հայկական հողը, հասկանում եք, ամեն ինչ ունի իր սկիզբը, ամեն ինչ ունի իր բացատրությունը։ Մարդիկ նայեցին, ասեցին, եթե կորցրած կորուսների դեպքում մենք հայտարարում ենք պատերազմ, ինչի սա չանենք, որ նա մարսվեց, սա էլ կմարսվի։ Արկադի Իվանովիչին ոչ մեկ չլսեց, մենք պետք է այդ 4 տարին ատամները սեղմած պատրաստվենք պատերազմի, մեր բոլոր ռեսուրսները մոբիլիզացնենք, մենք դրա փոխարեն զբաղված էինք կեր ու խումով, իրար փառաբանելով, չգիտեմ, եւ փոխանցել, իմանալով, որ պատերազմ, իսկ ես չեմ հավատում, որ երկրի ղեկավարությունը չգիտեր, որ լինելու է հաջորդ պատերազմը, այդ վիճակում փոխանցել ղեկավարությունը, փոխանցել պարոն Գրիգորյան, թե հիշեք ինչ էր կատարվել 2018-ին։ Ես շատ լավ հիշում եմ։ Ես շատ լավ հիշում եմ։ Եվ այսօր միայն նաիվ մարդը կամ հանրապետական կուսակցության անդամը կամ մերց հանրապետական կուսակցության ինչ-որ խմբավորումներից կարող է պնդել, որ երկրում տեղի է ունեցել հեղափոխություն։ Միայն իմ կարծիքով նաիվ կամ
նման մարդ։ Բայց դուք էիք ասում, որ մարդկանց երեսին ժպիտ էր եղել, այդ այսպես ասած համաժողովական էйֆորիան կար։ Այո, եւ այո, ես չեմ շխտում դա։ Բայց քաղաքական գործիչը եւ պետական գործիչը, երկրի ղեկավարը ինքը ժողովրդին պետք է վերաբերվի որպես հայրը երեխաներին։ Երեխաները շատ բան կարող են ուզել։ Ինչաներ իշխանությունը Մայդանն էր Հայաստանում։ Գիտեք, հաշվի առնելով այն վտանգը, որը ծանրացած էր Հայաստանի վրա, հա, մոտալուտ պատերազմը, ոչ թե Մայդանն էր, այլ Մայդան նույնիսկ չէր լինի, եթե ժամանակին այդ 20-30 հոկտավ եւ գրավեց ռադիոյի տունը, վնասազերծվեին։ Երբ որ ժամանակին, երբ որ իրանք հավաքվեցին նույն Ֆրանսիայի հրապարակում, եւ այդ Ֆրանսիայի հրապարակի մոտակայքերում տարբեր խմբեր կային, այդ միասերամոլների եւ այլն եւ այլն, սպասում էին պատրաստի Բայրոնի փողոցի վրա, Կազիրյոկ կոչվող կաֆեի մոտակայքում, Այգում Սարյանի մոտ, մթության մեջ սպասում էին, երբ որ չլիներ պետական բարձրագույն մակարդակի վրա դավադրություն եւ դավաճանություն եւ այդ մարդիկ վնասազերծվեին, այլ ոչ թե ինչպես առաջին նախագահն իր Մարտի 1-ին ելույթում հայտարարեց 15 թվականին, որ իշխող ռեժիմը ամեն ինչ կանի, որպեսզի փողոցը լինի մարդաշատ։ Մենք դա չենք մոռացել, եւ պետք չէ ասել, որ գիտեք, կատարվել է հեղափոխություն եւ այլն եւ այլն։ Այս ամենը բացվելու է ուշ թե շուտ։ Դուք հասկանում եք, ԶԼՄ-ները կարող են շատ տարբեր ձև ներկայացնել, ամեն մեկը որ գնաթուն կարող է իր մեջ կսկից ազգա, որ նա անում է սրիկայություն, որ նա ստում է, բայց ասոց ոչ մի բան թաքցնել չեք կարող։ Եվ ես կրկին պետք է ասեմ, ես այսօրվա շարժումը, սա իմ կարծիքն է, ուղղակի շատերը կկիսեն, այն շատերը չեն կիսի, ես այսօրվա շարժումը համարում եմ, համարել եմ եւ համարում եմ 2018 թվականի Թավշյա հեղափոխության շարունակությունը, ուղված, ուղված ստիս։ Սա ես շարժում չեմ համարում, սա ես համարում եմ արևմտյան պրոյեկտ, որը ուղված է փոխել Հայաստանում ըստ կախված Ուկրաինայում զարգացող իրավիճակի, փոխել կամ չփոխել Հայաստանում իշխանությունը եւ Ռուսաստանին վերջնականապես դուրս մղել Արցախյան բանակցության պրոցեսից եւ հետեւաբար տարածաշրջանից։ Բայց հարթակիցը ճիշտ հակառակն է հնչում, ասում են, ովքեր չեն միանում այս պայքարին, իրենք էլ են Նիկոլ։ Նո, ես այդ անբարոյական արտահայտությունները որոշ էակների թողնում եմ մի կողմ։ Ես ձեզ ընդամենը մեկ բան ասեմ, հա, հարթակից հնչում է Մինսկի խմբի ռեանիմացիայի, հա, միտումներ եմ ես տեսնում, հա, այն ինչ որ հնչացնում են հարթակից։ Հիմա ինչպես եք դուք պատկերացնում, Մինսկի խմբում 3 երկիր են, 3-ից 2-ը բոյկոտում են մյուսին եւ դեֆակտո Ուկրաինայում, Ուկրաինայի միջոցով գտնվում են պատերազմի հետ, այդ երրորդի հետ։ Ինչպես եք դուք պատկերացնում Մինսկի խմբի ռեանիմացիան այս ծանրագույն պայմաններում։ Այն ինչ որ հարթակից ասում են, որ մենք փրկում ենք Արցախը, դա պարզապես պոպուլիզմ է։ Որևիցե մեկը հարթակի վրա այսօր որևիցե մի ազդեցություն չունի եւ չի կարող ունենալ Արցախի վրա, որտեւ այսօր Արցախը պաշտպանում է Ռուսաստանի Դաշնության խաղաղապահները։ Եվ այդ մանիպուլյացիան Սաղաթելյանն էլ է կարևորում ռուս ռազմավարական, այսպես ասած, հիմնարար։ Գնել ում է ներկայացնում Իշխան Սաղաթելյանը անդիմությանը հավաքական համայնային դեպս, այսինքն ում ինքը ով է, հասկան ժողովի փոխնախագահ, այսպես ասած անդիմադիր լուրջ քաղաքական ուժերից մեկի ներկայացուցիչը դաշնակցության, որ դաշնակցության ես առնվազն երկու դաշնակցություն գիտեմ, ես գիտեմ դաշնակցություն դաշնակ տղեկ, որոնք իրանց կյանքը չխնայելով Թուրքիային ոչնչացնում տարիներ շարունակ Բաշապարանում, բոլոր ճակատամարտերի ժամանակ, այս վերջին մեր ճակատամարտի ժամանակ 2020 թվականի, ես գիտեմ դաշնակ տղեկ, ով միակն էր, ով մեր հետ ամսի 27-ին Ստեփանակերտի ծորի մոտից շարժվավ դեպի դիրքեր, այսպես տղեկ էին, արժույթ տղեկ էին, մեկը մյուսից,
Ես այդ ձև դաշնակները գիտեմ։ Եվ ես գիտեմ դաշնակներ, որոնք Ղարսի ամրոցի գրավման ժամանակ։ Չէ, Ղարսի ամրոցի թնդանոթների կեսը տվեցին գեներալ Դենիկինին, մյուս կեսը տվեցին Մուսավաթիստ ադրբեջանցիներին, որ պարաքարեն բոլշևիկների դեմ։ Ես գիտեմ դաշնակներ, որոնք ասում էին, որ Հայաստանի քաղաքական վեկտորը պետք է լինի ոչ թե պրոռուսական, այլ պրոթուրքական, որոնք ես գիտեմ այդ մյուս կողմը ստորագրեց Ալեքսանդրոպոլի պայմանագիրը հանձնելով Թուրքիին։ Հիմա որ դաշնակցությունն է ներկայացնում։ Ես ուզում եմ հասկանալ։ Պարոն Գրիգորյան, հիմա հակադարձում է հետևյալն է լինելու։ Հիմա դրա ժամանակը չէ, հա, այս ժամանակն է, սավատն է։ Ինչի ժամանակն է։ Երկիր ենք կորցնում։ Իսկ դες ինչի է, իսկ դες ինչ է ցվում։ 2018-ին, երբ որ մարտիկ ասում էին, ով ուզում է լինի, մենակ թե սրանք չլինեն։ Հիմա էլ նույնն է, ով ուզում է լինի, մենակ թե սրանք չլինեն։ Մենք այլևս սխալվելու իրավունք չունենք։ Ով ուզում է, չի կարա լինի, պիտի լինի նա, ով պետք է լինի։ Ով ուզում է լինի, սա ասել եմ, նորից կրկնում եմ։ Դե ասում ենք, որ երկիրը որբի գլուխ չէ, որ ով ցանկանա, գա խուզի գնա ու կուլիսային խաղերի արդյունքում իշխանություն միմյանց փոխանցեն։ 250 պրոֆեսիոնալների անուններ են խոստանում, որ կհրապարակեն եւ նրանցից հետ կկազմվի ժամանակավոր կառավարություն։ Գիտեք, երբեք ես չեմ տեսել որևիցե մի ստանդարտ, որում գրված է, որ ոլորտում քանի պրոֆեսիոնալ պետք է աշխատի։ Այդ 250 թիվը որտեղից են իրանք վերցրել կամ ով է որոշել այդ մարդիկ պրոֆեսիոնալներ են, ինչ մակարդակի կամ որ պետք են այդ պրոֆեսիոնալներ։ Դուք հասկանում եք, մենք նորից կրկնում ենք նույն սխալը, մենք նորից ինչ որ խմբապետության ճանապարհով ենք շարժվում, ընդ որում խմբապետության, որը հանդիսանում է ինչ որ մեկի նախագիծ ուղված մեր ռազմավարական գործընկերոջը դուրս մղելու տարածաշրջանից, թե հետո ինչ կլինի, որևիցե մեկին չի հետաքրքրում։ Գիտեք, ասենց շատ հիմա բոլորը դարել են հայրենասեր, հայրենատեր եւ այլն եւ այլն։ Շատ լավ հնարավորություն կար հայրենասիրությունն ու հայրենատիրությունը ապացուցել վերջին ճակատամարտի ժամանակ, բայց մենք կարծես թե նման բան չտեսանք։ Այն մարդիկ, ով այսօր ասում է, որ ով մեր հետ չի, նա Նիկոլա, ես դա գտնում եմ առնվազն անբարոյականություն։ Այն մարդիկ, ով այսօր համարում է, որ գիտեք ինչ կա, մարդիկ պետք է պարզապես հասկանան, որ այդ պրիմիտիվ պլանը, որ 18-ին արդեն իսկ գծված էր, որ իշխանությունը կհանձնենք, բայց հետո կտիրենք ընդդիմադիր դաշտը, չենք թողնի որևիցե մի ընդդիմադիր գլուխ բարձացնի, քանի որ մեր ձեռքում են և ԶԼՄ-ները, և հանրային դաշտը, և այլն։ Եվ հետո, ինչպես այս դեպքում կոպիտ ասած ժողովրդի լեզվով ասած դեմ տվեցին, կամ որովհետև ես ձեզ ասեմ, 2018-ին այդ փողոց դուրս եկած հոս բազմությունից 95%-ը միանշանակ չեն գնում հանուն կամ Նիկոլ Փաշինյանի հետևից, նրանք դուրս են եկել Սերժ Սարգսյանի դեմ։ Հիմա այդ նույն պրինցիպով ասել կամ կմլինենք մենք, կամ կմնա Նիկոլը, դա չի աշխատել։ Է, բայց ուրիշ ուժ էլ կա, որ պայքարի ձեր նշած այս դավադիր իշխանության դեմ։ Գիտեք, նրա համար որ հիմա գոնե, այսպես ասած, թեկուս փոխը, բայց փորձում է համախմբել ընդդիմությունը կոնկրետ Ֆրանսիայի հրապարակում։ Ես ընդդիմությանը հաջողություն եմ ցանկանում, նրանց ամենայն դեպս, ով իրեն ընդդիմություն է կոչում, հա։ Բայց ես նորից եմ ձեզ կրկնում, չի կարող Նիկոլ Փաշինյան հրեշին ծնած, կերակրած, պաշտպանած ու իշխանության բերած ուժը ծնել եւ առաջ բերել երկրի համար հոգացող եւ երկրի համար անznազողությամբ պատրաստ ինչ որ մեկին։ Մեր Տեր եւ Աստված Հիսուս Քրիստոսը ասում է, չի հոսում նույն առվից դառը ջուր եւ քաղցր ջուր, չի լինում նման բան։ Ես դրա համար նորից ես կրկնում եմ, պետք չէ տրվել մանիպուլյացիաներին։
ես այստեղ եկել եմ ամենևին էլ նրա համար չէ, որպեսզի փնովեմ շարժումը, կամ ես հայտնում եմ իմ անձնական կարծիքը, կլինեն հերոստատիտողներ, կկիսեն այդ կարծիքը, կլինեն նրանք, ով չկիսի, բայց ես նորից կրկնում եմ, այսօր մենք սխալվելու իրավունք այլևս չունենք հարգելի հրամ։ Ելքը դա այս դեպքում Պանգրիկորյան, ելքը այս դեպքում ես ես պարզապես ասեմ ինչպես եմ ես տեսնում, հա, Նիկոլ Փաշինյան էակը այսօր ինքը բացարձակապես այլևս հայտնվել է այս մի турբուլենտ վիճակում, որում ինքը այլևս բան չի որոշում, ինչ հնարավոր էր դավաճանել, նա դավաճանել է, ինչ հնարավոր էր պղծել, նա պղծել է, ինչ հնարավոր էր թշնամուն հանձնել, նա հանձնել է, նա այսօր այլևս մտածում է ընդամենը մեկ բանի մասին, սեփական անվտանգության, եւ ով իրեն կերաշխավորի այդ անվտանգությունը, նա իր ասելով է շարժվելու է։ Հիմա Նիկոլ Փաշինյան էակը, ես համաձայն չեմ այն պնդումների հետ, որ նա հիվանդ է, կամ ոչ, նա բավականին խելացի է, շատ լավ հասկանում է, որ նրա նմաններին, դեք, դավաճանների զզվում են նույնիսկ նրանք, ում համար նա այդ դավաճանությունը գործել է։ Դա վերաբերում է ոչ միայն այս հայրենադավ ուժի պարագլխին եւ այդ հայրենադավ խմբավորման, այլ նաեւ նրանց, ով իրենց աճացրել է եւ բերել է իշխանության, նույնիսկ նրանք, ում համար նրանք ծառայել են եւ ում համար այդ դավաճանությունը արվել է, զզվում են իրանցից, բայց Նիկոլ Փաշինյանը գիտի, որ իր նմաններին ողջ չեն թողնում, նա դա հոյակապ գիտի, միակ բանը, այլ չեմ խոսում այն վայելելու մասին, որ նա բավականին ըստ օդում կախված հավաստի լուրերի բավականին միջոցները երկրից դուրս հանել, նա պատրաստվում է վայելել դա, եւ նրան հիմա պետք են անվտանգության երաշխիքներ, եւ որ երկիր այդ անվտանգության երաշխիքը կտա, նա կշարժվի այդ երկրի ասածով, ընդ որում նա չի վստահում անվտանգության երաշխիքներին, որը տալիս է արևմուտք, հետևապես չպայքարել եւ սպասել տեսնել, թե իր տերերը, իր հարցերը ինչպես են լուծելու։ Գիտեք, այն ինչ որ կատարվի, եթե նույնիսկ ինչես չեմ մտածում, որ նման բան կլինի, եթե այս երկրում կատարվի իշխանափոխություն, ապա այն չի կատարվելու այս շարժման ճնշման տակ, այսպես կոչված շարժման, քանի որ իմ խորին համոզմամբ եւ այս շարժման ղեկավարությունը եւ հայրենադավ խմբավորման ղեկավարությունը երկուսն է գտնվում են մեկ կենտրոնի ազդեցության տակ եւ սպասում են հրահանգ մեկ կենտրոնից, իսկ այդ մեկ կենտրոնը սպասում է աշխարհակահաղաղական զարգացումներին Ուկրաինայում եւ կախված այդ աշխարհակահաղաղական զարգացումներից, այս հայրենադավ խմբավորումը, որը արդեն ճամպրուկները հավաքած, հոգնել է սպասելով այդ հրահանգին, եւ այն մարդիկ, ով այսօր քայլում է փողոցում եւ հոգնել են արդեն չգիտեն ինչ հնարքով այդ գեներացն են այդ ամենը, հա, նրանք սպասում են ամեն օր, նրանք սպասում են, երբ է գալու այդ հրահանգը, երբ են իրենց հանձնելու ճամպրուկը, ընդ որում անդիմության ղեկավարներից այսօրվա, ասենք, կուլիսային ղեկավարներից մեկը հանրապետության երկրորդ նախագահն, ես հիշում եմ, ինքը մի անգամ ասաց, որ իշխանությունը դա ճամպրուկ չէ, որ հանձնես, երբ ուզում ես եւ ում ուզում ես, եւ ես պետք է ասեմ, որ այս հրեշավոր պլանը, որը մշակվել էր շատ ավելի վաղ շրջանում 2012-2013 թվականներին, որի մասին անթակույց խոսել էր կոդավորված առաջին նախագահի 15 թվականի մարտի 1-ին ելույթում, որը սկսվեց իրականացումը 2018 թվականին եւ շարունակվում է առ այսօր, չունենալու այն տրամաբանական ավարտը, որը այդ պլանի ճարտարապետները եւ մասնակիցները սպասում են, չի լինելու դա, 10,000 հազարավոր տղաներ, թե առաջի Արցախյան գոյամարտի վաղտ, թե երկրորդի վաղտ, ու թե պատմության ընթացքում իրենց կյանքն ու առողջությունը չեն զոհաբերել նրա համար, որպեսզի մի խումբ
որոշի այս աստծո երկրի ու աստծո ժողովրդի ճակատագիրը, նման բան չի լինելու, առաջ աստված։ Շնորհակալ եմ հետաքրքրությունից։